Հայաստանի Հանրապետության անկախության օրը սեպտեմբերի 21-ին Կարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը եպիսկոպոսաց դասի և մայրաթոր Սուրբեջ Միածնի միաբանների հետ այցելեց Եռաբլուր զինվորական պանթեոն, հարգանքի դուրք մատուցելու հայրենիքի պաշտպանության համար իրենց կյանքն ընծայաբերած հայորդիների հիշատակին։ Վեհապար հայրապետը ծաղկեպ սակ տեղադրեց հուշակաթողի մոտ։ Վեհապար հայրապետը և հոգևորականները աղոթք բարձրացրին առաստված նահատակների հոգիների հանգստության և խաղաղության համար։ Եթե առաջական սիրով էտի հոգիս համար են ենջեցելուց ասգիսայից։